Բարի երեկո, եթերում կրկին զինուժի հատուկ թողարկումն է։ Հաշվի առնելով լայնածավալ մարտական գործողությունների զարգացումը Արցախում, այսօրվանից նաև Ադրբեջանի ագրեսիան Հայաստանի տարածքի հանդեպ, մենք շարունակում ենք աշխատել արտակարգ ռեժիմով, ձեր ուշադրությանը ներկայացնելով սահմանային վերջին զարգացումները, օրվա քրոնիկոնը եւ իհարկե մարտական այն բարձր տրամադրությունը, որով ոգեշնչված զինծառայողները մարտնչում են հաղթանակի համար։ Մեր հիմնական թեմաների մասին նախ համառոտ։ Հայկական ստորաբաժանումները շարունակում են կործանիչ հարվածներ հասցնել հակառակորդին, ադրբեջանական բանակի զինտեխնիկայի և կենդանի ուժի կորուստները փաստերով և տեսանյութերով։ Տեղեկատվական դաշտում պաշտոնական Բաքվի ծանոթ գործելավոճը կրկին ակտիվ շրջանառության մեջ է, սեփական բանակի ձախողումները Ադրբեջանը ամեն կերպ փորձում է կոծկել ապատեղեկատվություն տարածելով։ Եվ տեղեկատվական պատերազմի մասին մասնագետների վերլուծական անդրադարձը հայկական ու ադրբեջանական տեղեկատվական հարթակում տիրող իրավիճակին։ Եվ այսպես Արցախյան ռազմաճակատում ինտենսիվ մարտերը շարունակվում են։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումները հաջողությամբ մարտ են վարում հուժկու հարվածներ հասցնելով հակառակորդին։ Միասնական եւ ներդաշնակ գործողություններով հայ զինծառայողներին այսօր եւ այս պահին կրկին հաջողվում է կասեցնել թշնամու գրոհները, նրան պատճառելով կենդանի ուժի եւ զրահատեխնիկայի նշանակալի կորուստներ։ Տվյալները անընդհատ թարմացվում են։ Այս պահին արկատեղեկություններով հայ մարտիկների ակտիվ գործողությունների արդյունքում հակառակորդը կորցրել է 11 անօդաչու թռչող սարք, այդ թվում նաեւ հարվածային, 1 ինժեներական զրահատեխնիկա, 4 զրահափոխադրիչ, 15 տանկ։ Ոչնչացվել է հակառակորդի 2 ուղղաթիռ։ Օպերատիվ իրավիճակի օրվա քրոնիկոնը ներկայացվող տեսանյութում։ Սեպտեմբերի 29-ի վաղ առավոտյան ադրբեջանական կողմը վերսկսել է լայնածավալ հարձակողական գործողությունները Արցախում սահմանագծի գրեթե ողջ երկայնքով։ Տարբեր ինտենսիվությամբ մարտերը սկսվել ու շարունակվել են հայկական կողմի արագ օպերատիվ ու կործանիչ հակահարվածներով, հակառակորդին պատճառելով կենդանի ուժի եւ տեխնիկայի զգալի կորուստներ։ Ամեն ինչ փաստերով ու տեսանյութերով վաղ առավոտյան հարավային ուղղությամբ պաշտպանության բանակի ստորաբաժանումները ոչնչացրել են հակառակորդի գրոհող զրահատեխնիկայի խումբը։ Պատերազմական դրության շարունակությունը Ադրբեջանի կողմից առանձին ուղղություններով հարձակողական գործողությունների ընթացքում ծանր հրետանային համակարգերի, Սմերչ եւ մեծ դրամաչափի այլ զինատեսակների կիրառումն էր, որին ի պատասխան հաջորդել է Պաշտպանության նախարարության խիստ զգուշացումը։ Հայկական զինված ուժերը ստիպված են օգտագործել մեծ մակերեսների վրա կրակային խոցման եւ դրա արդյունքում կենդանի ուժի, շարժական եւ անշարժ գույքի ոչնչացման սպառազինություն եւ ռազմական տեխնիկա։ Ադրբեջանի պարտվողական ձեռագիրն ու խուճապահար վարքագիծը հակադարձ համեմատական է պաշտպանության բանակի ստորաբաժանումների վստահ գործողություններին, ինչը եւս մեկ անգամ հավաստել է հրապարակված հաջորդ տեսանյութը հակառակորդի խուճապահար փախուստի մասին։ Օրվա շարունակությունը Արցախի պաշտպանության բանակի ստորաբաժանումների կողմից արևելյան ուղղությամբ հակառակորդի 2 ուղղաթիռների ոչնչացումն էր։ Մարտադաշտից անցում տեղեկատվական դաշտ, պաշտոնական Բաքվի տարածած կեղծ լուրերի պակաս նույնպես չի զգացվել։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը իրականությունից կտրված լուր է տարածել, թե իբր իրենց բանակի հարվածներից Մարտունիի զորամասն ամբողջությամբ շարքից հանվել է։ Հայտարարությունն անգամ, այսպես ասեմ, խոսում է ներկայացված ցածր որակի, ցածր մակարդակի զինվորական գիտելիքների մասին։ Զորամասն ամբողջովին ոչնչացված է, իրենց հայտարարությունն եմ ցիտում։ Այդպիսի բան չկա, այդպիսի բան ընդհանրապես շատ չի էլ լինում որպես այդպիսի։ Ադրբեջանի նախահարձակ գործողությունները այսօր տեղափոխվել են նաև Հայաստանի տարածք։ Վարդենիսում հարվածային անօդաչու թռչող սարքի հարվածից քաղաքացիական ավտոբուս է այրվել։ Հակառակորդը կրակ է վարել Վարդենիսի զորամասի, ինչպես նաև օդուժ կիրառել դիրքերի ուղղությամբ։ Թշնամու այս գործողությանը նախորդել էր պաշտոնական Բաքվի ապատեղեկատվությունը, թե իբր Հայաստանի զինված ուժերը Վարդենիսի շրջանից հրթիռակոծել են Ադրբեջանի Դաշկեսանի շրջանը։ Այսպիսով հակառակորդը փորձել էր հող նախապատրաստել իր հետագա գործողությունները հիմնավորելու համար։ Վարդենիսի մեծ Մասրիքի, Սոտքի բնակավայրերի եւ զինված ուժերի ցամաքային ստորաբաժանումների ուղղությամբ Ադրբեջանի Su-25 եւ թուրքական արտադրության Բայրակթար անօդաչու թռչող սարքով ռմբահրթիռային հարվածները այսօր ժամը 10:30-ից ապահովում էին Թուրքիայի ռազմաօդային ուժերին պատկանող F-16 կործանիչները, որոնք օդ էին բարձրացել Ադրբեջանի Գյանջա օդանավակայանից։ Հակաօդային եւ օդային մարտերում F-16 բազմաֆունկցիոնալ կործանիչը այսօր Հայաստանի օդային տարածքում խոցել է մեր ռազմաօդային ուժերի
գործողությունների Su-25 գրոհիչը։ Օդաչուն ցավոք հերոսաբար զոհվել է։ Հաջորդ թիվ հակառակորդի զրահատանկային ստորաբաժանումների գրոհն էր Արցախի հյուսիսային եւ հյուսիսարևելյան ուղություններով։ Հայկական ստորաբաժանումների հաջողությամբ մարտ վարելու արդյունքն այս անգամ հակառակորդի եւս 12 տանկի խոցումն էր։ Եվ տեսանյութ այն մասին, թե ինչպես են ադրբեջանական ՏՕՍ ծանր հրետանային համակարգերը տեղակայվում բնակավայրում եւ այնտեղից կրակ բացում, կենթանի վահան դարձնելով իրենց իսկ քաղաքացիներին։ Հովհաննես Պարաշյան, Զինուշ։ Մեր գործընկերները երրորդ օրն է Արցախում են, մարտական գործողությունների թեժ կետերից ներկայացնելով օրվա գլխավոր նորությունները։ Մանրամասներ այն մասին, թե ինչպես են գրագետ ու վարպետորեն գործում հայկական ստորաբաժանումները Արցախյան ռազմաճակատում, ինչպիսի համախմբվածություն եւ մարտական բարձր ոգի է տիրում զինծառայողների շրջանում։ Սահմանին իրավիճակը մնում է անփոփոխ, մարտերը տարբեր ուղղություններով շարունակվում են, հակառակորդը շարունակում է կիրառել տարբեր տրամաչափի, այդ թվում նաև խոշոր տրամաչափի զինատեսակներ, հրթիռներ, ինչպես նաև օդային թռչող օբյեկտներ։ Եվ այդ առումով ահա վերջին օրինակը 3 անօդաչու թռչող սարքեր, 3-ն էլ մեկ կետում խոցվել են անմիջապես հայկական սահմանին հասնելուն պես։ Բեկորներից մեկը մյուսը Տեսանք մի անգամից մեր զենքը համար մեկի բերված, գնացինք դիրք եւ տեսա կարակեցել։ Ջան, կապավ։ Թո։ Կապելա, ինգավ։ Օր էսի ցելիա։ Ջան, ցելիա նկարի։ Նկարում եմ։ Ցելիա։ Ուխ։ Մի անգամից ստացանք համապատասխան ցուցումները, հելանք արդեն վերցրինք իմ զենքը ես վերցրի, մի անգամից կատարեցի արձակում եւ խոցվեց նշանակետը։ 10 րոպեվա ընթացքում խոցվել է 5 անօդաչու սարքեր, որից մեր տղաները գործել են ներդաշնակ։ Մենք հոգևորականներս նաև մեր օրինակով ենք ցույց տալիս, երբ որ մի ձեռքին խաչը եւ մի ձեռքին էլ զենքը բարձրանում ենք եւ երբ որ կարիքը լինում է նաև գործադրում ենք զենքը։ Հակառակորդի կողմից տվել են 4 վիրավոր, 2 զոհ եւ 1 գաղտնի հետևակ հետ ենք մաղել։ Տրամադրված ենք ավելի շատ առաջ դնալուն, հետ դնալու ճանապարհ չունենք։ Հանձնակազմի բարոյական վիճակը օրին բարձրանում է։ Հաշվի առնելու իրադրությունը բոլորս են ոգևորված, ոչ մեկը ընկճված չի, իրենց պարտականությունները կատարում են բարձր ոգով։ Տեղեկատվական դաշտում պաշտոնական Բաքվի ծանոթ գործելավոճը կրկին ակտիվ շրջանառության մեջ է։
Սեփական բանակի անհաջողությունները այս օրերին Ադրբեջանը ամեն կերպ փորձում է կոծկել սեփական ժողովրդին եւ միջազգային հանրությանը ապատեղեկատվություն հրամցնելով։ Այդպիսի օրինակները բազմաթիվ են, իսկ շատ դեպքերում նույնիսկ այնքան չհղկված եւ զրոյական մակարդակի, որ հերքելու համար անգամ ջանք չի պահանջվում։ Այսպես, երեք Ադրբեջանը պաշտոնական խողովակներով լուր տարածեց այն մասին, թե իբր մարտերում հայկական զինված ուժերի բարձրաստիճան սպա է զոհվել, դա ներկայացնելով որպես իրենց բանակի հաղթական նվաճումներից մեկը։ Միանգամայն իզուր։ Ադրբեջանի հրապարակած այսպես կոչված զոհը երեք ինքն է զարմացել իր զոհվելու մասին լուրը լսելուց։ Իմ գործընկերները այսօր շատ դժվարությամբ, բայց այնուամենայնիվ կարողացել են կապ հաստատել փոխգնդապետ Լեռնիկ Բաբայանի հետ, որը իհարկե ողջ է մեր զինվորների եւ սպաների կողքին։ Azərbaycan Ermənistana ağır bir darbe. Սեպտեմբերի 28-ին թուրքա-ադրբեջանական լրատվամիջոցները YouTube-յան իրենց էջերում տեղադրեցին մի տեսանյութ, սպանվել է անմեղ մարդկանց կոտորած հայ սպա Լեռնիկ Բաբայանը վերնագրով։ Տեսանյութերում մասնավորապես ասվում է. Ադրբեջանը Հայաստանին հուժկու հարված է հասցրել, 550-ից ավելի երևանցի զինվորական է սպանվել։ Նրանց մեջ է եղել Ղարաբաղում կոտորած ներգործած փոխգնդապետ Լեռնիկ Բաբայանը, ում շրջապատել էին Մահիկի ու Աստղի միավորումները եւ որը չկարողացավ դուրս գալ Թալիշ գյուղից։ Ձեռքերին անմեղ մարդկանց արյուն կար։ Հպարտությամբ պատմում էր մարդկության դեմ գործած հանցանքները։ Հայ հրամանատարը սպանվեց ադրբեջանական ուժերի կողմից։ Լեռնիկ Բաբայանը օկուպանտ զորքերում կրում էր փոխգնդապետի ուսադիրներ։ 1991-ին Ղարաբաղում կոտորածներ էր գործել։ Հայաստանում նրա մասին նկարահանվել էին փաստագրական ֆիլմեր։ Հպարտությամբ էր խոսում իր գործած սարսափելի արարքների մասին։ Երբ Հայաստանի հարձակումից հետո Ադրբեջանն անցավ պատասխան գործողությունների, Բաբայանը Թալիշ գյուղի մոտակայքում էր։ Նրան շրջապատող օղակը ամեն ժամ ավելի էր նեղանում։ Նրա հրամանատարության ներքո գտնվող զինվորական միավորումը ծանր կորուստներ տվեց։ Թալիշ գյուղի դիրքը անմեղ մարդկանց դաժանաբար սպանած օկուպանտ փոխգնդապետի գերեզմանը դարձավ։ Մահվան լուրը տարածեց Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը։ Սկսենք տեսանյութում տեղ գտած կադրերից։ Փոխգնդապետ Լեռնիկ Բաբայանի մասին պատմող տեսանյութը պատրաստել է զինուժի լրագրող Նայրա Համբարձումյանը դեռևս 2012 թվականին, երբ պարոն փոխգնդապետը հյուսիսարևելյան զորամասերից մեկի պայմանագրային գումարտակի հրամանատարն էր։ Բաբայանի մահը ավետող ադրբեջանական լրատվականի տեսանյութը մեկ օրում ունեցավ շուրջ 150,000 դիտում ու մեկնաբանություններում ադրբեջանցի հասարակությունը պարզապես ցնծում է, ծափահարում, տոնում հայ փոխգնդապետի վախճանը։ Մինչդեռ Ալո։ Բարև ձեզ, պարոն Բաբայան։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ։ Ինչպե՞ս է տրամադրությունը։ Մարտական։ Տեղյակ եք ադրբեջանական ապատեղեկատվության մասին։ Միանշանակ է երկու օր հրճվում ամեր Արևան պետությունը իմ մահվան, իմ զոհվելու կապակցությամբ, ընդ որում նաև իմ անձնակազմերն ինձ հետ միասին հրճվում են լիքը, ցանկություն երևի ունեն էլի, բայց չեն սպասում որ իրանց հետ կսպասվա կհանդիպենք մենք երևի իրանց տարածքում։ Եվ ինչպես է անցնում ծառայությունը, կարծում եմ շատ եք ծանրաբեռնված։ Շատ լավ։ Ավելի լավ երբևիցե չի եղել։ Շնորհակալ եմ, պարոն Բաբայան։ Բարի ծառայություն եմ մաղթում։ Շնորհակալություն, ձեզ նույնպես բարի ծառայություն։ Ադրբեջանական քարոզչամեքենայի տեսանյութը եւս մեկ անգամ է ապացուցում, որ տեղեկատվական դաշտի աղավաղումը այն էլ դեմքի լրջագույն արտահայտությամբ ու նողկալի ստերով եղել եւ մնում է հակառակորդի կողմից հայ հանրությանը տագնապահար անելու խղճուկ ու ամոթալի մեթոդներից մեկը։
Կեղծ լուրեր տարածելու ադրբեջանական սովորությանը հակազդում է միջազգային մամուլը եւ որոշ բացահայտումներ անում։ EU Observer լրատվամիջոցը նշում է, որ Թուրքիան 700-ից 1000 սիրիացի վարձկան է ուղարկել Ադրբեջան Արցախյան մարտերում ադրբեջանցիներին աջակցելու համար։ Ըստ պարբերականի թուրքական մասնավոր կազմակերպությունը ամսական $1500 է վճարել վարձկաններին նրանց տեղափոխելով Թուրքիայից Ադրբեջան։ Times-ն էլ գրում է 4000 վարձկանների մասին։ Իսկ բրիտանական The Guardian-ը զրուցել է 3 զինյալների հետ, որոնք ասել են, որ թուրքական ստորաբաժանման հրամանատարն իրենց խոստացել է նավթագազային օբյեկտների պաշտպանության համար 3 կամ 6 ամսվա աշխատանք ամսական $1500-ով։ Սակայն այստեղ էլ թուրք-ադրբեջանական սովորության համաձայն զինյալներին խաբել են եւ նրանց ներքաշել առաջնագից ու վերցրել աշխատավարձի 20%-ը։ Այս մասին գրել են նաեւ Al Jazeera, Al Arabiya, Asia News լրատվամիջոցները։ Կրկին տեղեկատվական պատերազմի կարևորության մասին։ Այստեղ ոչ պակաս կարևոր է օպերատիվությունը, անվտանգությունը եւ այն գործոնները, որոնք կարող են կիբերտիրույթում հաղթանակ ապահովել։ Ինչպես արդեն նկատելի է դարձել, Ադրբեջանը տեղեկատվական վակուում է ստեղծել իր երկրում, այն պարզ պատճառով, որ որևէ մեկը որևէ կերպ չփորձի միջամտել պաշտոնական Բաքվի հայտարարություններին եւ կեղծ լուրերին։ Իմ գործընկեր Նայրա Համբարձումյանն է զրուցել տեղեկատվական ոլորտի մասնագետների հետ, որոնք ներկայացրել եւ վերլուծել են հայկական ու ադրբեջանական կիբերբանակների հիմնական գործողությունները եւ որակական մեծ տարբերությունները։ Պատերազմ է ոչ միայն սահմանին, այլև համացանցային տիրույթում։ Վերջին 2 շաբաթ իրենք տարբեր կողմերից սոցցանցերով ապատեղեկատվություն են գցում, փորձում էին խոճապային տրամադրություններ ստեղծել, օրինակ Արցախի ինչ-որ պետական կառույցների անունից մոբիլիզացիայի մասին, կեղծ փաստաթուղթ շրջանառության մեջ գցել Facebook-ով եւ այլն։ Կիբերանվտանգության մասնագետները հորդորում են զգույշ վարվել տեղեկատվության հետ։ Հայկական կիբերբանակն աշխատում է զոր ու գիշեր, հակառակորդի կողմից կիբերհարձակումներ են գրանցվել ինչպես պաշտոնական կայքերի, այնպես էլ լրատվամիջոցների կայքեջերի վրա։ Հայկական կիբերբանակի բանիմաց ու արեստավարժ մարտիկների համապատասխան գործողություններով հակառակորդի հարձակումներն օնլայն տիրույթում վերահսկվում են, արագ կասեցվում։ Կայքերի վրա հարձակումները շատերը արդեն ամրապնդված էին եւ այս անգամ այդ հետևանքները չեղան, չնայած էլի տեսանք, որ լուրջ հարձակումներ կարողացան հաջողացնել։ Կոտրվում են նաև անհատ օգտատերերի սոցցանցային հաշիվներն ու օգտագործվում հայկական լսարանի շրջանում ապատեղեկատվության տարածման համար։ Տեղեկատվական անվտանգության հարցերով փորձագետ Սամվել Մարտիրոսյանը հորդորում է հետևել միմիայն պաշտոնական լրահոսին եւ զերծ մնալ չստուգված տեղեկատվություն տարածելուց։ Առաջին անգամն է, երբ որ եզդիները, հույները այսպես շատ մեծ քանակով ներգրավել են բալկանյան երկրներից եւ այլն, այսինքն այս օրինակ Twitter-ում Փարիզ բունիաստով ինչ որ համաշխարհային տուրու դեմփոց է գնում, Իրանից շատ կան այսպես պրոհայկական գրողներ ու բարձա նաև թուրքալեզուները օժանդակում են ադրբեջանցիները։ Հակառակորդի ձեռագիրը նույնն է, ինչպես մարտական գործողությունների դաշտում, այնպես էլ համացանցային տիրույթում։ Գործի է դրվում արդեն ծանոթ գործիքակազմը, արդեն սովորական դարձած գործելավոճով։ Դե ակնհայտ է, որ եթե ինչ-որ միտեղ ինչ-որ բան փակում են, ուրեմն մի բան են չի եւ դա շատ լայն արձագանք է ստացել այդ արգելափակումները, այդ բացատրությունները, թե ինչու են որ նենք հայերը կարող են ինչ-որ բան, ոչ ոք չի կարծում։ Պարզ է, որովհետեւ բոլորն էլ գիտեն, որ արգելափակումը անում է ինչ-որ մեկը ում տակ կեղտ կա կամ վախենում է։ Միակ տարբերությունն այն է, որ այս անգամ Թուրքիան բացահայտ հակամարտության կողմ է հանդես գալիս։ Տեղեկատվական անվտանգության հարցերով մասնագետն ուշադրություն է հրավիրում Ադրբեջանում եւ Թուրքիայում ինֆորմացիոն հոսքերի խիստ սահմանափակումներին, ինչպես համացանցի սոցիալական հարթակում, այնպես էլ զանգվածային լրատվամիջոցների շրջանում։ Խոսքի ազատության այսչափ սահմանափակումները պետք է հուշեն, որ հակառակ կողմում մի բան այն չէ։ Նրանք հայտարարեցին, որ Ֆիզուլին են վերցրել, լույսի Օմարը, մռավ արդեն չեմ էլ հիշում, էլի, ասես դրած քարտեզով ինչ դերներ են գնում, հայտարարում են, հաղորդավարներ ինչ-որ աչքները լցվում են ուրախությունից եւ այլն։ Այսինքն այս պահին իրանք փորձում են իրանց ներքին շուկայում օգտագործել հնարավորինս ինչ տեսանյութ, որտեղ ինչ-որ հայեր վազում են ինչ-որ մի կողմ, դա լցնում են, որպեսզի ապացուցեն, որ խոճապ է Հայաստանում։ Սամվել Մարտիրոսյանն առանձնահատուկ շեշտում է օտար լսարանի
լսարանի շրջանում ինֆորմացիայի լայն տարածման կարևորության մասին։ Փորձագետն ընդգծում է շատ տեղերում ցավոք Հայաստանի, Արցախի մասին առաջին անգամ լսում են հենց հակամարտության գոտում տեղի ունեցողի շնորհիվ։ Այսօր արդեն արտասահմանյան շատ հայտնի լրատվամիջոցների ներկայացուցիչներ մինչև անգամ կորոնավիրուսային համաճարակի հարուցած դժվարությունների պայմաններում կարողացել են իհարկե հայկական կողմի աջակցությամբ հայտնվել Արցախյան ռազմաճակատում։ Հենց նրանք են աշխարհին ցույց տալու պատերազմի իրական դեմքը։ Արդեն սկսել է հոսքը արտասահմանյան լրագրողների։ Որտեղ դա շատ կարևոր է, որպեսզի հենց իրանք տեղից նյութեր տան, եւ երեկվանից արդեն, այսինքն երկրորդ օրվանից արդեն ստեղ հայտնվեցին լրագրողներ դրսից։ Հիմա անուններ չեմ ուզում տալ, բայց Երևան իրանք։ Ադրբեջանի կողմից, դե գիտեք, հաճախ երկու կողմից էլ ուղարկում են։ Հետ են ուղարկում, չեն թույլ տալիս, միայն թուրքերին են թույլ տալիս, այսինքն թուրքական լրատվամիջոցները ու տեղացի ադրբեջանական, այսպես քարոզչական թերթիկ գրողներն են։ Թուրքիան եւ Ադրբեջանն աշխարհի առաջ գոցելով ճշմարտության դուռը իրենց համար են առաջին հերթին խնդիրներ ստեղծում։ Սա առաջին հերթին իրենց ու իրենց ներքին լսարանի համար է ինքնախապեյություն, բայց քաղաքակիրթ աշխարհի աչքից իրողությունները չեն վրիպում։ Բոլորն ամեն ինչ տեսնում են, արձանագրում, արձագանքները չեն ուշանում։ Ագրեսորը պատժվելու է ինչպես իր իսկ հրահրած պատերազմի դաշտում, այնպես էլ միջազգային ամենատարբեր հարթակներում։ Նայորա Համբարձումյան, Վոլոդիա Տեր-Աստվածատրյան, Զինուշ։ Բանակի ամուր ու հաղթական թիկունքը բազմապատկում է զինծառայողների ուժն ու ոգևորությունը։ Երբ զինվորն ու սպան տեսնում են, որ թիկունքում սրտացավ ու աջակից են, ավելի նվիրումով ու պարտքի բարձր գիտակցումով են վերաբերվում ծառայությանը։ Բանակն ու մտավորականը բոլոր ժամանակներում քայլել են միասին եւ այս օրերին էլ օրհասական պահին մեր մտավորականները հոգով ու մտքով, իրենց սիրով, աջակցությամբ ու բարեմաղթանքներով առաջնագծում մարտնչող հայ զինվորի եւ սպայի կողքին են։ Լաուրա Մամյանի անդրադարձը։ Ռազմական գործողությունների ֆոնին առաջնագծում մարտնչող հայ զինվորի ու սպայի թիկունքում համախմբվել է մի ողջ ժողովուրդ, համոզված են մեր հասարակության բոլոր շերտերը, այդ թվում մտավորականները։ Դժվար սանձվող հակառակորդի դեմ այսօր կանգնած է ոչ միայն մեր անպարտելի բանակը, այլև իր նախնիների հողը սերունդների ժառանգելու իրավունքը պաշտպանող ամբողջ հայազգը։ Մեզնից յուրաքանչյուրը իր կյանքը կառուցում է բազմապատկելով այն հերոսապատման մեջ մասնագից տղաների կյանքով, ովքեր որ այսօր իհարկե մեծ փորձության մեջ են գտնվում։ Անվանի կոմպոզիտոր Ռոբերտ Ամիրխանյանի խոսքով այսօր առավել քան երբևէ պետք է միասնական լինենք, քանի որ նահանջի ճանապարհ չունենք։ Ռեալությունը մեզ հուշում է, որ իրական կացությունը այնպես է, որ մենք միայնակ ենք մեր խնդիրները լուծելու մեջ։ Եվ դա մեզ զգոնության կանչ պիտի անդադ հուշեր։ Եվ իր իսկական իրական ուժը այդտենց իր մենակության գիտակցությունն է, այն ինչ որ մեր երկրին վաղուց պակասում էր։ Ռոբերտ Ամիրխանյանի խոսքով թուրքն իր նկրտումներում չի փոխվել։ Աշխարհն էլ գազանաբարո հակառակորդի դեմ միայնակ է թողել մեզ մեր ազնիվ պայքարում, բայց երազիմ երկիր հայրենի երգի հեղինակը վստահ է, բանակ դարձած ժողովրդին հաղթելն անհնար է։ Թշնամին այն ինչ որ վերջերս արեց հայ հոգևոր կենտրոնը մուսուլմանացնելու, մահմեդականացնելու իր նախաձեռնությամբ եւ աշխարհը ի վերջո միայն ծլվելած թե այսպիսի բան տեղի ունեցավ, ինչպես կարողացան դրան դեմ գնալ, դրա էկվիվալենտը խնդրեմ, այն ամենն է ինչ որ տեղի է ունենում մեզ հետ, որ նրանք շարունակում են հայատյաց իրենց քաղաքականությունը։ Ժողովրդական արտիստ Արմեն Խանդիկյանն էլ հասարակությանն ու համայն հայությանը չընկճվելու կոչ է անում։ Ըստ նրա առաջնագծում կռվող զինվորի համար հենց պատերազմի ժամին պետք է արարենք, շենացնենք ու կառուցենք մեր հայրենիքը։ Երբ որ հիմա ինձ ասում են թիկունք ինչքան է կարևոր, ես միանշանակ հիշում եմ լուսահոգի սպարապետ Վազգեն Սարգսյանի խոսքը ինձ ասաց. սահմանի վրա կանգնած որևէ մի զինվորի համար շատ կարևոր է, որ թիկունքը ապրում է, թիկունքը ապահով է իր։ Ոչ թե պետք է հաղթենք, այլ դա է մեր միակ ելքը, ասում է ժողովրդական արտիստն ու իր խոնարհումի խոսքը հղում վարձկան հրոսակների դեմ պայքարող մեր 18-ամյա անձնազոհ զինվորներին ու զինվորական ողջ անձնակազմին։ Տղեր ջան, ձեր ցավը տանեմ։ Մեր մեջ նստած է պատմական հիշողության գենը։ Թշնամի չէ դա հերոսակախումբ է։ Նրան այս անգամ այնպիսի ծեծ ու ջարդ եք տալու, որ մի 100 տարի ձայնը կտրած նստի։ Չէ, նա չի փոխվելու, ինչպես կա, այդպես մնալու է։ Եվ ոչ միայն ձեր թիկունքում ենք, հարկ եղած դեպքում
նաև ձեր կողքին ենք խրամատի մեջ եւ առաջ գնացող խմբերի հետ։ Ցեղասպանությունից փրկված ծնողների զավակ Արմեն Խանդիկյանը վստահ է այսօրվա երիտասարդությունը ավելին է անում, քան իրենց հայրերն ու պապերը, եւ արդեն հեռու չէ այդ օրը։ Մեր պատմական հայրենիքը վերամիավորվելու ճանապարհին է։ Լաուրա Մամյան, Աշակ Խաչատուրյան, Զինուշ։ Եթերում Զինուժի հատուկ թողարկումն էր Արցախյան ռազմաճակատի թեժ մարտերի թեմատիկ անդրադարձով։ Այսքանն ենք նախատեսել այս թողարկման համար։ Խաղաղություն հայոց աշխարհին եւ Աստված պահապան հայոց բանակին։